Բարի երեկո, դուք դիտում եք 5-րդ հալիք հեթերում եք հոյլ ուրատվական թողարկումն է, ձեզ հետ է Սիրուշա Անտոնյանը, որվա կարևոր խնդիրները նախ մի քանի խոսքով։ Էլեկտրոնային անձը հաստատող անվճար վկայականները։ Ինչու են երիտասարդները վաղամուսնանում։ Ախալցիխում բացվեց ապահովագրական ընկերություն։ Հուլիսի 11-ին Ախալցիխում պաշտոնապես բացվեց ապահովագրական ընկերություն Իրաոյի մասնաճյուղը։ Միջոցառմանը ներկա էին տեղական ինքնակառավարման և բիզնեսի ներկայացուցիչները։ Ժապավենը կտրեցին Ախալցիխի քաղաքապետի տեղակալ Գուրամ Մելիքիցեն և Իրաոյի ֆինանսական տնօրեն Ռամազ Խվիչյան։ Այս փուլում գրասենյակում աշխատում է 3 աշխատակից։ Իրաոյի ընկերությունը Վրաստանում ներկայացնում է Վիեննայի ապահովագրական խումբը։ Сколько мы сходили по зрому, или сармо длинли, цвета лопишет, или спина, шея сехема, рубут сами сюда сгоз, а себе, ар сами сюда сгоз. Хаозов, вела сада сгоз продукт, рейса тус рац, чуэн мог хвары бас чек деба, да, хали продуктем чем удис, это амприват. Да, эс икнеба, вела, садкват сегмент истус, эс мон сахуреба, рогорц бизнес сегмент истус, а себе, дат кмауда, титон физику лепиде бистуис, рогорц автомобиле, а себе конебис, а себе бинебис, да сгоз, Сегменте, у кого физикури перебиться, да, свой улеби, да, пикнотром, у кого бизнес-сегментец, шагуртым. Վրաստանի արտարադատության նախարարի նախաձեռնությամբ ընտրական ցուցակի կատարելագործման նպատակով որոշակի անվանակարգի քաղաքացիների համար անվճար կլինի էլեկտրոնային անձը հաստատող վկայականները։ Վրաստանի արտարադատության նախարարության մամուլի ծառայության լրատվությամբ ակցիայի նպատակը ընտրական ցուցակի կատարելագործումն ու քաղաքացիներին նոր փաստաթղթերով ապահովումն է։ Ակցիան միանգամայն է եւ քաղաքացիները ազատվում են որևէ տիպի վճարումներից։ Որոշակի անվանակարգի քաղաքացիների համար անձը հաստատող էլեկտրոնային այն վկայականները անվճար կլինեն մինչև 2020 թվականի նոյեմբերը։ Աղնիշնուլի պիրովեպիտ իսարգեպլոս դղեիսատույս սակարտոլ էչ թիտքմիս էկուսիատա սամդե մոգալակի միսարգեպլա համակցիտ, դա մողծ ոդեպ կոյելաս վիսած շեղեխեպա թունդաց էրթերթի պիրով ամ չամոտրուլի պիրովիտան, Վրաստանի վիճակագրության ազգային գործակալության տվյալների համաձայն 2018 թվականին ամուսնացել է 16-ից 19 տարեկան 326 տղամարդ և 2054 կին։ Սույն թվականին բաժանվել են 15 անչափահաս տղա և 58 աղջիկ։ Այս վիճակագրության համաձայն անչափահասների ամուսնության ամենամեծ ցուցանիշը գրանցվել է 2008, 2009 և 2010 թվականներին։ Սրանից հետո ամուսնացած տեռահասների քանակը աստիճանաբար նվազում է։ Фикров, веро раха надри кортни во скајке, не греве уар опитиум на тканда, марто уар опит схеда. Рави ме даде пицу проб хеда, ми тоа ро цахал газ да хал упро кутно бит ки уарск. Мери, аса ки цога ме тава хте, миро марто упро бед ни ери хар, ара ви нарк чир дева. Романтика ки карги е маграм. Хте биан ро пасохи он да гонори уениц, укве ми дис проблеми. Бариан, карта тахи са, сак што ам шам поваши, ви там да кортни ме вусте, им хте биан, ну да тоа джахи шепне. И кари социалун комара оба, пинаса би, Шамтак Эчуянова би, дурата гада тех засакшиани, но вообще мел пара посвет бабиен. Аз да отхит, аз да хутит, аз ука чамук али бабула биарен, ала мхри. Джерарариан, цхауре би свисом зад, дару цес хвазе халдам бук иде були. Да схуси хели шенкуре харик ситку аразру сарик. Мет и дари гебаш чирде бабашс. Оле феру флесне баари, туна адреви, маграм. Халис да катсиц, гогос да бичис, унда югос мзад, кольц или сатвиз да. Пасухиз гебели, тавиенти шули би сатвиз. Ազգային գործակալության տվյալների համաձայն մոտորերին Վրաստանի գրեթե ողջ տարածաշրջանում սպասվում է ջերմաստիճանի կտրուկ բարձրացում։ Տեղումներ անձրևի տեսքով դեռևս սպասելի են ցածրադիր գոտիներում, իսկ Սամցխեջավախքի տարածաշրջանային եղանակի տեսությունը հետևյալն է։ Քաղաք Ախալցիխում սպասվում է անձրևային եղանակ, օդի ջերմաստիճանը բարձրանում է։ Մինուս 1 դրամ սպասվում է 18 աստիճանային ջերմաստիճան, սպասվում են տեղումներ անձրևի տեսքով։ Ախալքաղաքում սպասվում է կարճատև անձրև, օդի ջերմաստիճանը 18 աստիճան է։ Ասպինձում սպասվում է անձրևային եղանակ։
Ադիգենում Մոթի Ջերմասյանը 20 աստիճան է սպասվում են դեղումներ անձրևի տեսքով։ Որջոմում կգերիշխի արևը, Մոթի Ջերմասյանը բարձրանում է։ Այսօրվա համար նախատեսված էր այսքանը, նորանոր լուրերով կանդիպեք շաբաթ երեկոյան ձեզ հետ, Սյուրշ Անտոնյանը, հաջողություն։